Երբեք երկիրը այսպեսի ծանր իրավիճակում չի եղել։ Հայրենիքի նման կորուստ չենք ունեցել։ Երկիրը երբեք նման վտանգների առջև կանգնած չի եղել։ Անորոշությունը վաղվա օրվա նկատմամբ անհանգստացնող այդպես չի եղել, տակնապեցնող չի եղել մեր ժողովրդի համար։ Եվ այս կացության մեջ եկեղեցին բնական իր առաքելության մեջ պիտի գտնվեր և իր խոսքը պիտի ասեր։ Իր խոսքը զգաստացնող, իր խոսքը պատգամի կերպով բերող։ Շարունակում եք պահանջել Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Ես չպիտի ցանկայի այս նվիրական սրբավայրում որևէ քաղաքական հարցերի անդրադառնալ, բայց զուտ, քանի որ հարցը հնչեց, ասեմ, որ մեր համոզումներում, մեր դիրքորոշումներում որևէ փոփոխություն չկա։ Վերաբար արդյոք եկեղեցին չի բռնում քաղաքական ուժերի մեկի կողմը և արդյոք իրեն չի դիրքավորվում որպես արդյոք համախմբման փոխարեն այստեղ պառակտող ինչ-որ քայլեր չի ձեռնարկում։ Եկեղեցին առաջնորդվում է ազգային և պետական շահերից։ Եվ եկեղեցու դիրքորոշումը, եթե համահուն չէ այս կամ այն խմբակի քաղաքական ուժի հայացքներին, դա չպետք է մեկնաբանվի որպես կողմնակցություն եկեղեցու այս կամ այն քաղաքական ուսակցություն։ Եկեղեցին վերքաղաքական հաստատություն է, վերքաղաքական կառույց է։ Վեհապար, ձեր հայտարարությունից հետո դուք ինչ հետևություններ արեցիք, երբ տասնյակ հազարավոր քաղաքացիներ դուրս չեկան ձեր կոչից հետո փողոց և չպահանջեցին օրվա իշխանության հրաժարականը։ Մենք որևէ կերպով հորդոր և կոչ չենք ուղղել, որ ժողովուրդը դուրս գա փողոց և համապատասխան գործողություններ իրականացնի։ Մենք հորդոր ենք ուղղել Հայաստանի Հանրապետության վարչապետին, մեր հիմնավորումները ներգրավված են, մեր հիմնավորումները առկա են մեր խոսքի տեքստում։ Այնուամենայնիվ դուք Նիկոլ Փաշինյանի հետ ինչ հարաբերություններ ունեք, մենք տեսնում ենք, որ վերջին ժամանակաշրջանում այսպիսի միջոցառումներին առանձին եք ներկայանում։ Մենք այսօր եղել են Այո, բարոյական։ Մենք տեղեկացված չենք եղել իշխանության ղեկավարների այցի մասին, բայց կարծում եմ ներկա կացության մեջ, ներկա իրավիճակում այս տարբերակը պատշաճ մոտեցում։ Երբեք երկրին այսքան վատ վիճակում չի եղել, բայց նախկինում տեսել ենք նաև, որ եկեղեցին հին ժամանակներում ստանձն է առել երկրի ղեկավարման այդ պաշտոնը, արդյոք սա այդ ժամանակը չէ։ Եկեղեցին քաղաքական առաջնորդության դերակատարություն ստանձնելը այն ժամանակներում, երբ չենք ունեցել պետականություն։ Այսօր գողություն Աստուծո, նաև եկեղեցու դարավոր պայքարի արդյունքում մենք ունենք Հայոց պետականություն։ Եվ եկեղեցին ամբողջապես իր ջանքերը ներդնելու է այդ պետականության զորացման, այդ պետականության անվտանգության, այդ պետականության ամրացման նվիրական գործ։ Մարտի 1-ի դեպքեր եւ այլն, այսպիսի բազմաթիվ դեպքեր, բայց մենք չենք լսում, որ եկեղեցին քննադատեր իշխանություններին հրապարակա, որ օրինակ ինչու են ընտրություններ կեղծվում կամ մարտի 1-ին տեղի ունեցածի հետ կապված, ինչ կարող եք ասել այս քննադատությանը։ Եկեղեցին ինքն է որոշում, թե ինչպիսի պարականերում, ինչպիսի իրավիճակներում իր ձայնը բարձրացնի, իր ձայնը հնչեցնի։ Եկեղեցին նման իրավիճակներում փաստերին չի տիրապետում։ Եվ
գուշակություններով, կրահումներով եկեղեցին չի կարող անդրադարձներ ունենալ եւ խոսք հնչեցնել։ Հավար գերեների հարցը Ադրբեջանի հոգևոր առաջնորդի հետ քննարկել է կամ պատրաստվում է քննարկել, քանի որ այսպես երկու երկրները Ռուսաստանի միջնորդությամբ կարծես գիծ են բռնել խաղաղության հաստատման եւ այս հարցը չի լուծվում, մենք տեսնում ենք, դուք մտադիր եք այդ հարցը բարձրացնել։ Մենք կարելի ջանքեր գործադրում ենք, որպեսզի կարողանանք նպաստել մեր գերեվարված զավակների վերադարձին։ Հնարավոր է դիմեք Հռոմի Պապին։ Մենք ինքներս քննարկում ենք այդ հարցը եւ պատշաճ քայլերը ձեռնարկում։ Վերապար ինչպես կմեկնաբանեք գրաված տարածքներում հայ եկեղեցիների փոխման ու նաեւ դրա հետ կապված իրողությանը։ Բնականաբար մենք դատապարտում ենք նման երևույթները խստագույնս եւ ջանքեր գործադրում ենք, որպեսզի նաեւ միջազգային համայնությունը եւս իր դատապարտության խոսք ասի այդ երևույթների առնչությամբ։ Այս առումով մենք ուզենք մեր գնահատանքը արտահայտել Ռուսաստանի Դաշնության իշխանության, ինչպես եւ ռուս ուղղափառ եկեղեցու հոգևոր պետին, մեր հոգևոր եղբորը Կիրիլ Պատրիարքին, այն աջակցության, այն զորակցության համար, որով հնարավոր դարձավ, որպեսզի դադիվանքը այսօր շարունակի իր ծառայությունը, իր առաքելությունը։ Մենք պետականություն կորցնելու վտանգի առաջ կանգնած ենք, թե ոչ, վեհապար։ Աստված մի առաս։ Այդ ռիսկեր տեսնում եք։ Ռիսկեր միշտ էլ կա։ Մենք հավատում ենք, որ մեր ժողովրդի խոհեմ իմաստուն ընթացքով եւ հայրենի ճանաչման աշխատանքով նման վտանգները կհաղթարկի։